Հերիկա էլիա, ինչ ասում եմ, թուտակի պես կրկնում ես։ Ես կենթանիների խանութի աշխատողի գործը բաբշե գործ չի։ Արևոտ շուտ գալի բացում եմ ես ջունգլին, որ մինչև իրի գուր ոնց որ մաուգլին, դե մարդուերը չենք տենում։ Այնքան եմ ժամանակս անցկացնում ես ֆլորայում ու ֆաունայում, որ ես իմ եփեմ վերջի անգամ հանդիպել ֆլորայից ֆաունայում։ Չէ, եթե ամոթել, կարամ ամաչեմ, ես անտարի մարդեմ, անտարա ճանաչեմ։ Ես իմ տես ասոբի բաներ չկա մեր կյանքում, թութակառնողներն են մեկ-մեկ բողոքում։ Դենից բաներ են խոսում այդ հայվանները, տիրոջ վրա կռիվ են գալի հարևանները։ Ձուկցակելնա ձեր տալի այդ արումով։ Միած ծպտուն չեն հանի սախ ակվարիումով։ Բայց չեմ ասում, որ միամիտ վատ շանկեր ծախիր, գալի շան լապը թափում են գլխին։ Մի հատ էլ փիսո էին բերել, այս փոքր կատվիկեր։ Արա բայց այդ իշխաներ ուտում կատվիկեր։ Ես իմ հիմա լրիվ փոխվելա։ Մարդիկ էնց լավ են նայում իրանց կենթանուն, հորիկներով շորիկներ են հագցնում, նոր են տեղ տանում։ Կենթանուն կերերն էլ այնքան գնող կա, թովադեմ էս տենց բանի տեղ դնող կա։ Չէ, ես գործել գործ չի։